Փանիկի դպրոցի 12-րդ դասարանի աշակերտներին վրա երթի է ենթարկել Ռաֆ Մակնիշի ավտոմեքենան այն պահին, երբ նրանք դուրս են եկել դպրոցից վերջին զանգի փորձից հետո։ 6 համադասարանցիներ վնասվածքներ են ստացել։ Փորձը բերձավ, հելանք, դպես 8:30-ի կողմ են ներ։ Ուել ոչ մի բան չեմ հիշել։ Ոչ մի բան չեմ հիշել։ Դաժե չէ հիշել, որ ավտոյի տակ եմ ընգի, առավոտ մամ ասա, որ ավտոյի տակ ես ընգի։ 17-ամյա Ռազմիկ Մարկարյանը գլխի վնասվածք է ստացել։ Նա այժմ բուժում է ստանում Գյումրիի ավստրիական հիվանդանոցում։ Երեխայի վիճակը քննադրվել է միջին ծանրության, որևէ ներքին օրգանների կողմից վնասվածքներ չեն եղել, սակայն վերցվել է հետազոտման և հսկողության և նաև որոշ չափով բուժման, որովհետև որոշակի կանգատներ ունեցել կանգուղային ցցման հետ կապված։ Վրաերթի ստուժած մյուս շրջանավարտները քերծվածքներ են ստացել։ Առաջին բուժօգնությունը ստանալուց հետո արդեն տանն են։ Վթարի մանրամասները կպարզի ոստիկանությունը։ Պարկածներից մեկի համաձայն Ռաֆի վարորդ Արտակ Հարությունյանը եղել է ոչ սթափ վիճակում։ Տեսանելիությունը եղել է և գիշերային լուսավորվածություն է եղել այդ փողոցները կենտրոնական փողոցի վրա, ուղղակի զուտ պատճառը եղել է իր հարբած վիճակը։ Ստուգումների արդյունքում տվել են, որ 80% խմածություն է եղել։ Փաստի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Փանիկի դպրոցում վերջին զանգը կհնչի, երբ շրջանավարտները կառողջանան։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, ժամը լրատվական։